Բարև, շակերտներում այսօր գրող, թարգմանիչ, պարոն Արտակ Վարդանյանն է։ Արտակ Վարդանյան ծնվել է Նախիջևանի Ինքնավար Հանրապետության Ազնաբերդ գյուղում, ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի տեխնիկական կիբեռնետիկայի ֆակուլտետը և նույն համալսարանի հասարակական մասնագիտությունների ֆակուլտետի լրագրության բաժինը, բանասիրական գիտությունների թեկնածու է, հիմնական աշխատանքին զուգահեռ զբաղվել է բարբառագիտությամբ, բանահավաքությամբ, ազգագրությամբ, լրագրությամբ, թղթակցել է Հայաստանի և Սփյուռքի պարբերականներին, աշխատակցել Հայրենիքի ձայն շաբաթաթերթին, Հայաստանի հանրային ռադիոյին, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի Հրաչ Հաճարյանի անվան լեզվի ինստիտուտում ուսումնասիրել է Հյուսիսային Նախիջևանի և Վայոց ձորի խոսվածքները, հեղինակ է 14 գրքի, նրա ստեղծագործությունները թարգմանվել և տպագրվել են ռուսերեն, պարսկերեն, ֆրանսերեն, Հայաստանի գրողների միության և Հայաստանի լրագրողների միության անդամ է, արժանացել է Մովսես Խորենացու մեդալի և Հայաստանի գրողների միության գրական վաստակի համար մեդալի։ Ինչպես սկսվեց օրը։ Ինչպես սովորաբար ես արտանում եմ նայում պատուհանից, արդյոք նահանջել է ձմեռը վերջերս այդպես։ Չէ, չի նահանջել։ Կարող է ձեր պատուհանից նահանջել է։ Չէր նահանջել։ Չէր նահանջել։ Իսկ եթե նկատի ունեք ժամը 12:01 րոպեն, ասենք, այդ ժամանակ ուղեգրության վրա է աշխատում Երուսաղեմի հետ կապված։ Ահա։ Ու նոր մաղտեսիները, նոր ժամանակների ինչի վրա են ուշադրություն դարձնում։ Իմ պապի պապը ժամանակին մոտավորապես 150 տարի առաջ ուխտագնացության է մեկնել Երուսաղեմ եւ ես պես ուխտ էի արել նաեւ նորոգել իր ուխտը եւ այս աշնանը հաջողվեց վերջապես գնալ եւ շատ վառ հիշողություններ, տպավորություններ եմ ստացել եւ ուզում եմ անպայման ուղեգրություն։ Ժամանակակից Երուսաղեմը եւ ինչ որ պատկերներ կամ կարդացած այլ ուղեգրություններ նույն առնչություն ունի, թե ինչ որ բան փոխվել է։ Գիտեք, երբ անցնում էի հին քաղաքիկով, իսկապես զգում էի այդ հնության գույները, բույրերը, մի տեսակ շուկան հին Երուսաղեմի, ինձ թվում է այդպես էլ եղել է ժամանակին։ Թե կան նաև նոր թաղամասեր, որոնք այլ են։ Իսկ հայկական Երուսաղեմը։ Հայկական Երուսաղեմը դե անմոռաց փոքրիկ փողոցը հայկական, Սփյուռք Հակոբյանց եկեղեցին, վանքը, ժառանգավորած վարժարանը, այո, ինձ հրավիրեց հայր Սուրբ Թեոդորոսը եւ Գերեզմանատունը։ Գերեզմանատունը ճիշտ ասած չեմ եղել։ Չէ։ Չէ։ Որովհետեւ դուք շիրմաքարեր կային։ Շիրմաքարեր կային։ Բաքում եկեղեցու, բայց վանքի։ Հիմա այդ ուղեգրության վրա եք աշխատում։ Այո։ Իսկ հիշում եք արդյոք այն գիրքը, որը ձեր վրա խորը ազդեցություն է թողել։ Եվ կարող եք նաև խորհուրդ տալ։ Այո, միանշանակ։ Ես մոտավորապես մի 15 տարի առաջ կարդալով Գաբրիել Գարսիա Մարկեսի 100 տարվա մենություն, երևի շատերն են ասել, բայց իսկապես իմ վրա մեծ տպավորություն է թողել։ Այդ գիրքը կարդալուց հետո միակ գիրքն է եղել, երբ ես կարդացել եմ նաև երկրորդ անգամ, անմիջապես։ Եվ այդ գիրքը կարդալուց հետո ես համարձակվեցի արձակ գրել։ Մինչ այդ գրում էի բանաստեղծություններ եւ հրապարակագրական հոդվածներ, այդպես, բայց սկսեցի պատմվածքներ, պատմվածաշարեր, այդպես իմ վրա մեծ տպավորություն է թողել այդ գիրքը։ Հայ ձեր բնութագիրը ինչպիսին է։ Հայ բնութագիրը դե աշխատասեր, ստեղծագործ, իսկական հայը պետք է մտածի ոչ միայն իր մասին, իր ընտանիքի, այլև հայրենիքի մասին։ Կա մի ֆիլմ, որ շատ եք սիրում։ Ֆիլմեր, շատ ֆիլմեր կան, որ ես սիրում եմ, օրինակ պատմական ֆիլմեր, հոգեբանական ֆիլմեր։ Մեր հայկական ֆիլմերից Հենրիկ Մալյանի բոլոր ֆիլմերը շատ սիրում եմ, նայել որերորդ անգամ էլ ցուցադրում են, եթե ժամանակ եմ ունում, նայում եմ։ Բայց մի ֆիլմ կա, որ ասած ուսանող ժամանակ եմ նայել եւ շատ մեծ տպավորություն է թողել իմ վրա։ Մի 2-3 ամիս երևի այդպես հիվանդանալու աստիճան ես տպավորվել եմ այդ ֆիլմից։ Անդրեյ Տարկովսկու Սոլարիսը։ Եղել եք Արևմտյան Հայաստանում։
Արմենիստում իհարկե եղել եմ։ Ես չեմ հավատում, եթե որևէ հայ ասում է ես չեմ ուզում այսօր լինեմ, վաղն եմ ուզում լինել բան։ Իմ կարծիքով բոլոր հայերի սրտի խորքում այդ մեր բնորանը տեսնելու, մեր հայրենիքի այդ մեծ հատվածը տեսնելու երազանք կա իրենց մեջ, ուղղակի չգիտեմ ինչու են այդպես ասում։ Եղել եմ մոտավորապես 10 տարի առաջ Վանա լճի ամբողջ շրջակայքի բոլոր մեր նշանավոր վայրերում եղել եմ, Վանում, Մուշում, Բիթլիսում, Էրզրումում, Կարինում, այսինքն մեր։ Եվ անմիջապես ուղեգրություն եմ գրել, որի նախնական տարբերակը ճիշտ ասած ուղարկեցի Իրանի Ալի Կորաթերթին։ Այդ ժամանակ ես շատ սերտ կապեր ունեի, հիմա էլ մեկ-մեկ կապեր ունեմ, բայց ասենք այդ ժամանակ ավելի շատ նյութեր էի ուղարկում եւ խմբագիրը Բարոն Դերենիկ Մելիքյանը մի անակնկալ մատուցեց ինձ շարունակաբար տպագրելով այդ ուղեգրությունը, նկարներով բան, նաև ինձ ուղարկեց մի կապոց եւ բացեցի տեսնեմ գիրք է հրատարակել, երկիրն իմ աչքերով, իմ այդպես ուղեգրություն դարձրել է գիրք։ Եվ իհարկե ինձ համար շատ լավ անակնկալ, այո։ Իսկ Երևանում կա ձեզ համար նվիրական վայր։ Իհարկե կա, դե բոլորս սիրում ենք, ես էլ շատերին նման սիրում եմ Աբովյան փողոցը։ Սիրում եմ ճիշտ ասած, գուցե շատերին ջղայնացնի թե ինչ Հյուսիսային փողոցան, շատերը չեն սիրում, ինչ որ լսել եմ որ չեն սիրում, բայց տեսակ Երուսաղեմի հիշեցնող բան կա այնտեղ, քարե փողոց, քարե շենքեր, այսպես քարի գերակայություն։ Եվ սիրում եմ նաև այն փողոցը, որտեղ ես եմ ապրում, Գյուլբենկյան փողոցը, երբ ամռան շոքին երբ որ անցնում եմ այդ փողոցով, այսպես երկու մայթերի ձեզերող կաղնիները շատ հետաքրքիր տեսք են տալիս եւ շատ զով գեղեցիկ փողոց է, փոքրիկ։ Կա մի երկիր աշխարհում, որտեղ ցանկանում եք լինել։ Դե իհարկե, օրինակ Միջերկրածովյան այդ հարավային Եվրոպայի երկրների, Իտալիա, Հունաստան, Իսպանիա շատ կուզեի, երևի կհաջողվի լինել։ Բայց իմ երազանքների մեջ մի ուրիշ տեղ կա, որ կուզեի այնտեղ ապրել, բայց ոչ ներկա վիճակով, այլ ուղիղ 100 տարի առաջ, 1 դար առաջվա մի փոքրիկ հայկական լեռնային յուղաքաղաք, որտեղ 12 եկեղեցի կար, սալահատակ փողոցներ, կամուրջ, դա մեր Գողթնգավառի Մարգարիտը կարելի ասել, մեր Ագուլիսը, որ ներկա վիճակում ոչ մի մեր իմացած ոչ մի բան այնտեղ չի պահպանվել, ադրբեջանցիները բարբարոսաբար ամեն ինչ ոչնչացրել են, բայց այդ 1 դար առաջվա վիճակով ես կուզեի այնտեղ նույնիսկ ապրել այսօր, որտեվ քաղաքակիրթ, նույնիսկ դաշնամուր են ունեցել, ֆրանսերեն են սովորել, մեր մեծերից Ռաֆին, Ռոշյանն են այնտեղ դասավանդել։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Նախընտրում եմ ճիշտ ասած եւ շատ հարգում եմ մեր հայկական գինին։ Եվ վստահ եմ, որ առաջիկա տարիներին գնալով նրա որակ ավելի բարձրանալու եւ հաղթելու է, ասենք, հավասարվելու է գոնե եվրոպական հայտնի գինիներին, վրացականին եւ այլն։ Իսկ կերակրատեսակ։ Կերակրատեսակների հետ կապված է շատ ուրեմն երբ ես տարիներ առաջ ակունք անսամբլի հիմնադիր կազմից եմ եղել եւ իրենց գլխավոր բանահավաքն էի կարելի ասել, այդտեղից է սկսել բանահավաքը։ Երբ շրջում էինք Հայաստանի տարբեր գյուղերում եւ տատիկները մեզ ոչ միայն երգում էին, ձայնագրում էինք, այլև իրենց ավանդական խոհանոցից ինչ որ բան էին մեզ հյուրասիրում, ես ճիշտ ասած սկսում էի դրանք էլ գրանցել ձեռքի հետ, այսպես ասած։ Եվ այնքան հավաքեցի, հետո զգացի, որ արդեն մեծ ապագա գիրք է դառնալու եւ նույնիսկ մի քանի բարբերականներում հրատարակման հոդվածաշարեր են վարել ազգային խոհանոցի վերաբերյալ, այդ պատճառով հայկական ավանդական խոհանոցի ցանկացած նմուշ ինձ համար ճիշտ ասած շատ հարազատ է եւ
Ուրեմն գիրքը եւ բաղադրատոմսը մի կողմ, բայց մի բան, որը դուք կարող եք անել ինքներդ եւ կենսունակ է այդ կերակուրը, այլ ոչ թե պատմության կամ գրքի մեջ, որն է։ Այո։ Դե թեկուս մեր Նախիջևանի Վանի կողմերում շատ տարածված քալագյոշը, դա չորթան ապուրն է, արևելյան Հայաստանի, որը տարբեր բնակավայրերում տարբեր համեմունքներ են օգտագործել։ Օրինակ իմ ծննդավայրում Նախիջևանի Ազնաբերդ գյուղում վայրի ցիտրոն էին սոխեռացի հետ լցնում եւ դրանով համեմում էին այդ չորթանապուրը։ Իսկ Գողթնգավառում մի շատ հազվագյուտ բույս էր աճում, եղնկախոտ հայերեն, թուրքերեն անունը մարալոթի, այդպես էին ասում, որը աճում է նաեւ կարծեմ Եղեգնաձորի կողմերը, Վայոց ձորում։ Այնտեղ այդ համեմունքով էր եւ ամենտեղ տարբեր էր։ Վանում կարծեմ ոսպով եւ սխտորով են համեմել։ Այդպես տարբեր շրջաններում այդ շատ հետաքրքիր։ Իսկ կան կերակուրներ, որոնք պահանջում են որոշակի միջավայր, ասենք առնվազն մի 7-8 հոգի մարդ պետք է լինի, ծիսակարգային է, այսպես ասած։ Քալագյոշը հենց դրանցից մեկն է։ Դրանցից մեկն է։ Միշտ հարևաններին հրավիրել են։ Ասենք նույնիսկ ածիկը, ծորենի ծլեցրած ծիլերից պատրաստած այդ կերակուրը, դա մատաղի նման բաժանում էին հարևաններին եւ դրա հետ կապված մի հետաքրքիր բան էլ ասեմ։ Դա տաբու ուներ, ամեն ընտանիք չէր կարող դրանից պատրաստել։ Հատուկ ընտանիքներ կային, չգիտեմ, որ սերնդեսերունդ այդ ընտանիքներում պատրաստում էին բաժանում։ Եթե ուրիշ պատահական մեկը պատրաստել, դա մեղք էր համարվում։ Ծորենի ծիլը ինչպես կարելի է, ասենք, ծեծել եւ կերակուր պատրաստել, հենց որ այդպես մեր դիմացի հարևաններ գյուղում օրինակ դա պատրաստում։ Անունը ինչպես էր։ Հրանուշ Մայրիկ էր։ Հրանուշ Մայրիկ։ Միայն Հրանուշ Մայրիկը իրավունք ուներ պատրաստելու։ Այո։ Պարգևներ, մրցանակներ, շքանշաններ, նման դրսևորումների ինչպիսի վերաբերմունք ունեք։ Շատ դրական։ Ես պարգևները ընկալում եմ որպես աշխատանքի վաստակի գնահատանք, բայց ճիշտն ասած, երբ որ այդպես համընդհանուր ձգտում է նկատվում, ասենք հասարակության մեջ դեպի պարգևները, այդ ժամանակ արդեն արժեզրկվում է։ Բոլորն էլ ցանկանում են իրենց գնահատվածը զգալ, պատահական չի։ Եվ համարում են, որ վաստակ ունեն, հենց այնպես չէ։ Դա ուրիշները ասեն, բայց ոչ թե իրենք առաջարկեն իրենց։ Իսկ մյուս ասացվածքը չեք հիշում, մինչև ինքդ քո մասին չխոսես, ոչ մեկ չի խոսի։ Դա ասում եմ։ Գիտեք, մի առիթով դուք գրել եք. Ինչու է թախծում Արաքսիափին բարդին մենավոր։ Ինչու է այսպես լալագին խշում ջուրը մայր գետի։ Եվ ինչ է խորհում օծասարնանքուն այս լուսաճերմակ ամռան գիշերին։ Ինչ եւ ինչու։ Ես դա գրել եմ դեռ խորհրդային իշխանության տարիներին իմ ծննդավայրում եւ այդպես հորիզոնին նայում էի այդպես եւ մեր վիշապասարը իմիջիալուց վիշապասարը կամ օծասարը Նախիջևանի ինչպես Մասիսն է ամբողջ համայն հայության խորհրդանիշը Նախիջևանի հայության խորհրդանիշն էլ մեր վիշապասարն է եւ երբ որ հայաթափվում էր ամբողջ Նախիջևանը ես ճիշտ ասած մտածում էի որ նայելով այդ լեռանը եւ բարդիներին մտածում էի որ ինչ որ բան են պատմում իրար այդ նոր ողբերգությունը որ ապրում էր հայությունը մեր Նախիջևանի այդ տպավորության տակ եմ գրել էլի այդ դուք հեղափոխության կողմնակից եք ճիշտ ասած բնավ կողմնակից չեմ ես կողմ եմ որ հասարակությունը ասենք փոխզիջումներով, այսպես իրար լրացնելով, ընդհանուր իրենց հայրենիքի մասին մտածելով առաջ գնա զարգանա, ոչ թե ինչ որ կտրուկ հեղափոխությունների ժամանակ անմեղ մարդիկ են զոհվում, հեղափոխությունների ժամանակ չգիտես այսինչ ուժերը, ասենք հեղափոխություն անում են մի ուրիշ ուժեր են գալիս, անկանխատեսելի բաներ կարող են կատարվել, դրա համար ես կողմնակից չեմ ճիշտ ասած, իմ կարծիքով
Իսկ կա մի նկարիչ, որի ստեղծագործությունը դուք կուզեիք ունենալ տանը։ Այո, ես մի նկարիչ կա, որի նկարներից մի քանիստ ունեմ, ճիշտ ասած մեր Լուսիկ Ագուլեցին իմ Ագուլեցի քույրիկը, որի հետ շատ ջերմ բարեկամական կապերի մեջ ենք։ Նա իմիջիայլոց Ագուլիսում ծնված վերջին հայն է եղել։ Եվ գարնան վերջին օրն է ծնվել, շատ հետաքրքիր զուգադիպություն է։ Սիրում եմ բնականաբար մեր դասական նկարիչների գործերը։ Սարյան, Վարդգես Սուրենյանց, նաև Սեդրակ Առաքելյան, որ իդեպ շատ արվեստաբանների կարծիքով գրեթե Սարյանին հավասար նկարիչ է եղել, ժամանակին հետո ստվերում է մնացել հանիրավի։ Նա նկարները ես շատ եմ գնահատում եւ շատ կուզեի մի նկար ունենալ Սեդրակ Առաքելյանից։ Ահա։ Մեր քաղաքակրթական ողջ պատմության ընթացքում կա արդյոք մեկը, որի կյանքը կամ գործունեությունը ձեզ համար ուսանելի է։ Մեկը չէ, բայց օրինակ Մաշտոց, Կոմիտաս, Գարեգին Նժդե։ Ես մի տեսակ այդ երրորդությունը իմ մեջ այդպես Մաշտոց որպես հայ գրերի ստեղծող, եւ ինքնության, չէ՞, գրությունը առաջին սահմանումը դնող, որովհետեւ ազգը ունի գիր, Կոմիտաս որպես մեր երաժշտության զուտ հայկական երաժշտությունը վերհանող եւ Նժդե Գարեգին Նժդե որպես ազգային մեծ գաղափարախոս, մեծ զորավար։ Իդեպ ես դեռևս խորհրդային իշխանության վերջին տարիներին ես ճանաչելով Գարեգին Նժդեի հարազատներին իրենցից ինչ հնարավոր էր հուշեր, նկարներ, իր հագուստները նույնիսկ նկարելով, այդպես հուշեր եմ հավաքել եւ ամբողջացրել իմ Նժդեի մասունքներ գրքում, որը նաեւ օգտագործվեց վերջերս նկարահանված Գարեգին Նժդե ֆիլմում։ Այդ գրքի նյութերը։ Պատմական ինչ իրադարձություն է ձեր վրա ազդեցություն թողել։ Պատմական դե որպես հայ բոլորիս վրա էլ շատ խորը տպավորություն է թողել մեր ժողովրդի կրած մեծ ողբերգությունը, մեծ եղեռնը եւ նրան հաջորդող տարիներին ճիշտ ասած։ Օրինակ ես Նախիջևանի մայր հայրենիքից կտրելը եւ մեր թշնամուն տրամադրելը նույնպես համարում եմ մեծ եղեռնի շարունակություն, որովհետեւ Թուրքիան ամբողջ Արևմտյան Հայաստանը ամայացնելուց հետո նաեւ անցավ արդեն Արևելյան Հայաստան եւ այստեղ իր կամքը թելադրեց։ Դեռ մի առանձին հսկա պատառել Սուրմալուի գավառով։ Այո, իհարկե կացի դաշնագրով, չէ՞, իրեն կցեց։ Մի գավառ, որը երբեք այո, չի եղել այս կայսրության կազմում։ Արարատ լեռը, այո։ Որևէ մի այլ մասնագիտության մասին երազել եք։ Ես երեխա ժամանակ ճիշտ ասած պատկերացնում եմ միշտ նկարիչ, նկարում էի։ Այնքան շատ էի նկարում, որ մայրս հայրանում էր, ասում էր դասեր սովորի։ Ուղղորդում էր դեպի մաթեմատիկա կամ հումանիտար առարկաներ, ֆիզիկա։ Հետո երբ որ դպրոցական էի, երազում էի բժիշկ դառնալ այդ ժամանակ։ Հետո դպրոցն ավարտելուց հետո ուզում էի արևելագետ դառնամ, բայց քանի որ գյուղում դպրոցում մենք չէինք անցել օտար լեզու, գործերս չվերցեցին եւ ստիպված, քանի որ գերազանցիկ էի բոլոր առարկաները հավասար տիրապետում էի, գնացի Պոլիտեխնիկական ինստիտուտ եւ ընդունվեցի կիբեռնետիկայի, բայց դե հետագայում էլի հումանիտարը հաղթեց եւ բանասիրության գծով գնացի։ Իսկ նույն մանկությունից շատ վառ տպավորված ինչ դրվագ եք հիշում։ Իմ մանկության դրվագները շատ վառ դրվագներ կան, որոնք ճիշտ ասած իմ պատմվածքների մի ամբողջ շարք ունեն, որոնց մեջ օգտագործել եմ այդ հիշողությունները։ Հատկապես ինձ վրա մեծ տպավորություն է թողել մեր տան բակի հսկա թթենին, որը մոտավորապես մեր 5 հարկանի շենքի բարձրություն ուներ եւ մի հսկա փչակ, որտեղ տատս տան ավելորդ իրերը, հորս կոշկակարի գործիքները,
այդպես տեղավորում էր եւ շատ քաղցրահամ թութ էր մեզ տալիս տածնից դոշաբեր պատրաստում, չգիտեմ, այդ թթաչիր։ Բայց մի օր էլ մի շատ ուժեղ քամի իջավ հարավային, ինչ որ կարմիր գույնի քամի էր, որ տապալվեց մեր ծառը, բայց այնպիսի մի հետաքրքիր զուգադիպության, որ ոչ հարևանների տների վրա շրջվեց, ոչ էլ մեր տան վրա, այլ դեպի ձորը։ Պապս միշտ ասում էր, որ ինչքան ծառնել է իմաստուն, որ այնպես է արել, որ ոչ մեկին վնաս չտա։ Եվ ամբողջ կյանքում ծառայել է մեզ եւ մեր հարևաններին այդ իր պտուղներով։ Իսկ ընդհանրապես ինչով էր զբաղվում գյուղը, ինչ կենցաղվարությամբ։ Ինձ ընդավայրում հիմնականում զբաղվում էին այգեգործությամբ, խաղողն էր շատ հայտնի, գինին։ Խաղող կար։ Այո, շատ լավ։ Ոնց որ մեր արենի տեսակի ավելի լավ տեսակը մեր գյուղում էր։ Ես երբ որ Աղավնաձոր կամ Ռինդ գյուղերում տեսնում եմ ամենալավ արենին, էլի մեր գյուղի արենիի նման չկան, այդ արենի տեսակը։ Դե պատահական չի, չէ՞, Նոյի հանգրվանը ի սկզբանե այս կողմում էր։ Շատ հետաքրքիր, այո, Նոյի գերեզմանը մինչև հիմա էլ Նախիջևանում կա։ Նոյի գերեզման։ Ներողություն, խոսքը Նահապետ Նոյի մասին։ Նոյ Նահապետ իհարկե։ Նոյ Նախիջևան նշանակում է հենց առաջին Իջևան։ Ահա, այնտեղ իջավ, հա։ Այո, եւ Նախիջևան քաղաքի անունը երբեմն այլ կերպ են ստուգաբանում, բայց հենց առաջին Իջևան է, որովհետեւ նույնիսկ հունական աղբյուրներում Հովսեփիոս Փլավիոս, կարծեմ հեղինակը, հունարեն անունը Ապովատերիոն, նշանակում է հենց Իջևան։ Ոչ միայն մենք ենք ասել Իջևան, այլև հույները փաստորեն։ Եվ այնտեղ Նոյի գերեզմանն էր եւ Նոյեմզարի։ Նոյեմզարը կամ քույրն է կամ դուստրը։ Իսկ Նոյի կնոջ գերեզմանը Արաքսի մյուս կողմում Պարսկական Մարանդ քաղաքում Մարանդում ա եղել, ավանդաբար ասում են։ Իսկ հիմա Նոյի գերեզմանը ձեր գյուղի մոտ էր։ Նախիջևան քաղաքում։ Քաղաքում էր։ Քաղաքում, այո։ Եվ ուխտավայրեր ոչ միայն հայերի, ոչ միայն քրիստոնյաների, այլև մահմեդականների, հրեաների համար ավանդաբար այդպես ուխտագնացության վայր է եղել։ Իսկ հիմա վերջերս ինտերնետում ես համացանցում տեսա, որ ադրբեջանցիները իրենց ոճով ինչ որ վերակառուցել են, հայկական մատուռ է եղել տեղը, նույնիսկ ցարական Ռուսաստանի բացիկներ կան, որոնց վրա նկարած է մի հայ գյուղացի եւ մի ռուս զինվոր կտուրին պարկած էսպես, այդ Նոյի գերեզմանը գրած այդպես ռուսերեն։ Հիմա մատուռը չկա։ Մատուռը հիմա չկա, ինչ որ այտենց մուսուլմանական դամբարանի տեսքով ինչ որ բան է կառուցել եւ հյուրերին տանում են ցույց տալիս։ Ուրիշ ինչ նման նշանակալից բան կար Նախիջևանում։ Սրբավայր կամ որևէ ավանդազորի բանի հետ կապված։ Հազարավոր եկեղեցիներ, խաչքարեր դե գիտեք ջուղայի մասին չեմ անդրադառնում։ Մեր գյուղի կողքը մի աղբյուր կար, որ կոչվում է Սեմի աղբյուր։ Սեմի, այսինքն Նոյի ավակ որդին է կառուցել այդ աղբյուրը։ Մինչև մի քիչ աղավաղված էր Բարբարով անունը, Ասմո աղբյուր էին ասում, բայց Սեմո ձևից է։ Ահա։ Իստում է Գրափարյան։ Եվ այդ աղբյուրը մինչև հիմա կար։ Ինչով էր նշանակալից աղբյուրը։ Միշտ աղբյուրների հետ ֆանտաստիկ բաներ է, չէ՞, կապված, որ չգիտեմ, մի դեպքում Աստվածաշունչն էին պահել, մյուս դեպքում բժշկում էր կամ ուղակի ուխտավայր էր։ Ճիշտ ասած, այդ աղբյուրը արդեն թուրքական գյուղի, ադրբեջանական գյուղի տարածքում էր։ Մենք շատ չէինք, բայց անցնելից իջնում էինք ջուր էինք խմում, ուղղակի ուրիշ ավանդություն չգիտեմ, բայց մենք եւ բանը մոռացանք, խաղողագործության հետ միասին նաեւ գինի էին պատրաստում։ Գինու մշակման մեծ ֆաբրիկայի նման, գործարանի նման բան կար այնտեղ եւ ամբողջ գյուղի խաղողը մթերում էին եւ Ազնաբերդ ադրբեջաներեն աղավաղված, Ազնաբյուրտ խաղողի գինի կար Նախիջևանում։ Նույնիսկ իր առանձին անունով գինի կար։ Ինչպես Առինջ գյուղն է եղել, Աբրակունիս, հայկական գյուղերի անուններով այդպես կային գինիներ։
Նախճեվանի տարածքը սկսած Մեսրոպ Մաշտոցից միշտ իր sense առասպելական ինչ որ դրսևորումներով հայտնի, սկսած բարբառից, որը մի տեսակ այլ տեսակ է, որը ուրիշ շրջաններից դժվար է հասկանալ եւ ընդհանրապես տարբեր երևույթներով։ Ինչով է դա բացատրվում։ Ի վերջո մի մեծ պատնեշ չկար, անջատված եւ այլն։ Նախճեվանի տարածքը մեր 3 տարբեր աշխարհների խաչմերուկն է եղել։ Այրարատ աշխարհի կամ Այրարատ նահանգի շարուր գավառներ, Վասպուրական աշխարհի Նախճավան եւ Գողթն գավառները եւ Սյունիք աշխարհի Շահապունիկ եւ Երենջակ գավառները։ Այդ պատճառով էլ պատմազգագրական առումով մի քիչ տարբերվում են եւ բարբառները եւ սովորույթները մի քիչ իրարից տարբերվում են, բայց ընդհանուր համահայկականին իհարկե շատ մերձավոր։ Այնտեղ ես ինքս եմ ուսումնասիրել գիտական հոդվածներ ունեմ Նախճեվանի բարբառների մասին, 7 հիմնական բարբառներ էին այնտեղ։ Եվ ամենաանհասկանալին բնականաբար Ագուլիսի բարբառներ, Զոկերենը, որ տարածված է եղել վերին ներքին Ագուլիսներում եւ 5 շրջակա գյուղերում։ Մնացած բարբառները այնքան էլ անհասկանալի չեն եղել, ասենք արարատյան բարբառներ էլ կար, Վայոց ձորի հետ միասին ես եմ ուսումնասիրել Վայոց ձորի միջբարբառ անունը դրել ենք, որ միջանկյալ տեղ է գրավում, ասենք արարատյան բարբառի, Արցախի բարբառի եւ Ջուղայի բարբառների միջև։ Հետո կային Խոյեցի վերաբնակված Խոյի բարբառներ, Աստապատի բարբառներ, այդպես հիմնական բարբառները 7-ն էին մի խոսքով։ Ինչ է պակասում Հայաստանում։ Հայաստանում օրենքի հանդեպ հարգանք, օրենքի գերակայություն եւ յուրաքանչյուրը մտածի ոչ միայն իր մասին, իր ընտանիքի մասին, այլ նաեւ իր երկրի մասին, իր հայրենիքի մասին։ Իսկ կա երաժշտական մի ստեղծագործություն, որը դուք հաճույքով կարող եք բազմիցս լսել։ Մի երաժշտական ստեղծագործություն կա, որ ճիշտ ասած երաժշտությունը անդադ կրկնվում եւ թվում է անդադ պետք է շարունակվի, դա Ռավելի բոլերում, ճիշտ ասած։ Ահա։ Ես ինչքան էլ լսեմ, երևի չեմ ձանձրանա։ Ինչից եք վախենում։ Վախենում եմ անհաղթահարելի դժվարություններից, ասենք, հաղթահարելի դժվարություններից չեմ վախենում, բայց անհաղթահարելիից վախենում եմ, ճիշտ ասած։ Ասենք աղետներից, այնպիսի աղետներից, որոնց դեմ մարդը անզոր է։ Իսկ եթե այնպիսի աղետներն են, որ կարելի է հաղթահարել, դրանցից կարելի է չվախենալ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսպիսին էր գրող, թարգմանիչ պարոն Արտակ Վարդանյանը Ճակերտներում։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։